հնարավոր է ստեղծել 1 միլիարդ դոլարանոց բիզնես ընդամենը մեկ աշխատողով։ Ուրեմն ամերիկացի Մեթյու Գալահերը ստեղծել է բիզնես, որը 2025 թվականի արդյունքում ունեցել է 401 միլիոն դոլարի եկամուտ։ Ու այդ ինքը արել է առանց օֆիսի, առանց թիմի, առանց կոդ գրելու, ընդամենը 20,000 դոլար նախնական ներդրումով և ունի ընդամենը մեկ աշխատող, այդ իր եղբայրն է։ Նա 2024 թվականին ստեղծել է Medvi ստարտափը, որը օնլայն հարթակի միջոցով բոլոր այն ամերիկացիներին, որոնք ցանկանում են նիհարել, տրամադրում է նախ բժշկի խորհրդատվություն և հետո ապահովում է այդ դեղամիջոցների առաքումը ցանկացողներին։ Նախ այդ օնլայն հարթակի ամբողջ կոդը գրել է ChatGPT, Gemini, Claude այդ գործիքների միջոցով։ Մարքեթինգի համար բոլոր վիզուալները Midjourney-ով, բոլոր վիդեոները Runway-ով։ Ստեղծել է AI ագենտների ցանց, բոլոր հաճախորդների հետ աշխատում են այդ ագենտները, որոնք գրանցում են պատվերները և ապահովում են ներքին համակարգով դրանց իրականացումը։ Եվ առաջին ամբողջական տարին, 2025 թվականը, փակել է 401 միլիոն դոլար revenue-ով, այս տարի 2026-ին նախնական գնահատականով 1.8 միլիարդ դոլար եկամուտ է ունենալու, ընդ որում ինքը ունի 16.2% շահույթի մարժա, իսկ իր հիմնական մրցակիցը, որը 2400 հոգանոց բիզնես է, այնտեղ շահույթի մարժան 5.5% է։